Երբ գողանա, հա, այդ փոքր բանը, երբ որ մենք ան տեսում ենք, հետո մեծի մեջ ենք գտնում։ Աբա ես այն ասում եմ, երբ տակառը թեկուզ փոքրիկ ծակ է ունենում, գինին դուրս է թափվում, մինչև դրա մասին տիրոջ իմանալը, եթե նա անփույթ է։ Այդպես էլ թվում է, թե ամենափոքր բանի կամ պարագայի հանդեպ արհամարանքը կործանում է անփույթ մարդու պտուղը։ Ով փոքր բաների մեջ հաղթվում է, նա մեծ բաների մեջ էլ է հաղթվում։ Ավետարանը, կարծեք թե սրա մի ուրիշ տեսակի պնդումը կա, չէ՞, ասում է, փոքրի մեջ հավատարիմը մեծի մեջ էլ հավատարիմ կլինի, փոքրի մեջ անհավատարիմը մեծի մեջ էլ անհավատարիմ, այստեղ էլ ասում է, ով փոքր բանի մեջ հաղթվում է, մեծի մեջ էլ կհաղթվի։ Իհարկե, եթե փոքր բանին չես կարողանում դիմադրել մեծին, ոնց կդիմադրես կամ ոնց կհաղթահարես մեծը։ Քանի դեռ զանցանքը փոքր է և չի հասունացել, վերացրու այն, քանի դեռ շուրջ բոլորը ճյուղեր չի արձակել և չի սերման, չի սկսել հասունանալ, արմատախիլ արա։ Այսինքն մեղքը իր հիմքի մեջ փորձիր պայքարել, մի թող որ ինքը մեծանա, հասունանա, արմատներ ձգի, հետո պայքարելը դժվար լինի։ Հիշում եք, այսպիսի մի բան եղավ, երբ ուրեմն Աբելն ու Կայենը զոհ մատուցեցին, Աստվածաշնչի հետ դրվագը հիշում եք, ուրեմն Աստված Աբելի զոհ ընդունեց, Կայենինը չընդունեց, որովհետև Աբելը սրտանց և լավագույնն էր մատուցում, մինչդեռ Կայենը մաքուր սրտով չէր մատուցում իր զոհը։ Եվ երբ որ Կայենը լցվեց չարությամբ, Աստված իրեն զգուշացրեց, դեռ մեղք չէր գործել, Աստված իրեն զգուշացրեց, կարդամ ուղղակի, քանի Աստվածաշունչ է այստեղը, կարդամ, թե ինչ ասեց Աստված Կայենին։ Շատ տրտմեց, նրա դեմքը մռայլվեց, երբ որ Աստված իր զոհաբերությունը չընդունեց։ Տեր Աստված Կայենին ասաց, ինչու տրտմեցիր, ինչու մռայլվեց դեմքդ, չէ՞ որ եթե արդար ես զոհաբերում, բայց արդար չես բաժանում, մեղանչած ես լինում, հանգիստ եղիր, դու կարող ես մեղքից ազատվել, դու ի վիճակի ես այն հաղթահարելու։ Հլը մեղքը նոր բուն էր դրել իր սրտի մեջ, Աստված իրեն զգուշացրեց, բայց չլսեց, չհաղթահարեց, շարունակեց և տեսանք ինչ եղավ, եղբորը սպանեց և Աստուծեն անիծվեց, պատժվեց։ Ուրեմն, ես էլ կարևորը, երբ փոքր մեղքը բունա դնում մեր մեջ, և բոլորս գիտենք, մի բանի նկատմամբ կասկածամտության կամ բարկության նշուլներ, եթե մենք դրա դեմը չենք առնում, մեկ էլ ուռում, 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 պայթում ա, հետո հնենց ավերներ անում, որ հետո երկար չարչարանքով չենք կարողանում դրա հետևանքները ուրեմն վերացնել։ Իսահակ Ասորին ասում է, ով իր մեղքերը փոքր է համարում, նա նախկիններից է վատթարի մեջ կընկնի։ Շատ հաճախ այս դժվարությունը կա, մարդկանց հետ երբ որ խոսում ես, հա, ասում ես, մեղավոր ես, իհարկե եկեղեցական կամ քրիստոնեական գիտակցությունից թույլ կամ մի քիչ հեռու մարդիկ, դե ասում են, հա, ոնց մեղավոր չեմ, Տեր է, բոլոր մարդիկ մեղավոր են, ես էլ եմ մեղավոր, չի ասում կոնկրետ մեղքերը, դե ասում են, բայց ես տենց ծանր մեղքեր չունեմ, հասկանում եք, այսինքն մարդը ընդհանրապես մեղքի գիտակցություն լուրջ չունի, և եթե իրեն հարցնես, ասես, օրինակ, որն է ծանր մեղքի, ինչ պիտի ասի, պիտի ասի, մարդ չեմ սպանել, գողություն չեմ արել, ավազակ չեմ, չեմ շնանում, բան մի տենց ընդունված բաներ, հա, բայց այս ա պատկերացում է, եթե այս բաները չեմ անում, ես առանձնապես մեղավոր չեմ, կամ իմ մեղքերը թեթև մեղքեր են, մինչդեռ հետո մենք անդրադարձ կանենք մահացու մեղքերին, թե որոնք են համարվում եկեղեցու կողմից մահացու մեղքեր, հեչ կապ չունեն այս թվարկվածների հետ, այլ այս բոլորի պատճառների մասին է խոսքը գնում։
ուշադրություն դարձնենք մեզ վրա եւ թեթեվի մասին հոգ տանենք, քանի դեռ այն թեթեվ է, որպեսզի այն ծանր չդառնա, քանզի եւ առաքինությունները եւ մեղքերը փոքրից են սկսում եւ բերում են մեծ բարիքի կամ էլ մեծ չարիքի, ապա Դեոթորոս, Թորոթորոս։ Դյուրին է արատին սկզբում չտրվելը եւ դրանից խույս տալը, բայց դա միայն երբ դա միայն մոտիկ է քեզ, քան թե այն կասեցնելը եւ դրանից վեր լինելը, երբ այն արդեն մեր մեջ է, արդեն հաջողություններ է ունեցել մեր մեջ, ինչպես եւ ավելի հեշտ է քարը սկզբում հենել ու պահել, քան թե ընկնելու ժամանակ վեր բարձրացնելը։ Սուրբ Գրիգոր աստվածաբանն է այսպես խոսում. Արատի արմատը քո մեջ ներս թողնելով, մի ասա, այն ինձ չի հաղթի, քանզի ինչքան որ տրվեցիր դրան, այնքանով արդեն հաղթված ես դրանից։ Էս շատ կարևոր մի բան է, մենք միշտ պիտի հիշենք, որ ոչ թե մեր պարտությունը սկսում է մեղք գործելուց, այլ դրանից շատ առաջ, երբ որ մենք մեղքին մեզ մոտ ենք թողնում։ Օրինակի համար, մարդը խաղամոլության մոլուցքով է տարվել եւ ուզում է ազատվի դրանից, հա, որ առիթա լինում խոսելու, ես միշտ ասում եմ, միշտ ճանապարհին դեպենց կընտրես, որ խաղատնից խաղաթուն ճանապարհի չլինի, հա, որովհետեւ չես կարա խաղատան կողքով անցնել ամեն անգամ ու հանկարծ չգայթակղվել, ուրեմն անենց տեղերով գնա, որ խաղատնից հեռու մնաս, այսինքն աչքդ էլ չընկնի, է ոչ թե չմտնես, այլ աչքովդ էլ, հա, օրինակ խմելը թողնող մարդու համար, որը սեր ունեցել խմիչքի, հա, ալկոհոլի նկատմամբ, հա, խորհուրդ եմ տալիս, որ զերծ մնա խմիչքի ներկայությունից, նույնիսկ եթե դու չես խմում, կողքիդ մարդիկ են խմում, դու աշխատիր, քանի այդ պայքարի մեջ ես զերծ մնալ, որովհետև չես կարող, գիտես, մի պահ կգայթակղվես, մի պահ կտանի, եւ մենք ենք, մեղքը շատ հաճախ մեզ տենց հրապուրում է, գիտեք ինչ անում, ասում է, դու ուժեղ ես, եկա ես քեզ չի վնասի, դու կարաս սրա կողքին լինել, հա, կամ թույլ տաս մի քիչ, բայց դու կհաղթես դրան, որտեւ դու ուժեղ ես, բայց հետո ո՞նց ես, ո՞նց է ինքը քեզ կուլ տալիս, դու հետ չես էլ զգում, ու մեկ էլ հայտնում ես արդեն մեղքի մեջ, մեղանչած վիճակի մեջ։ Չկա բռնակալություն, որ այնքան անտանելի լիներ, ինչպես սովորությունը, իսկ չէ, որ այն երկրորդ բնություն է անվանվում, հա, մեղքի սովորության մասին է, եւ մարդը վարժում կամ սովորում է մեղքին, ասում է Սուրբ Հովհան Ոսկեբերանը. Երկարատև հիվանդությունները բժշկում են միմիայն մեծ ճիքի, հարատևության եւ ջանքի դեպքում, նույնը պետք է անել մեղավոր սովորությունների մասին, նույնը պետք է ասել մեղավոր սովորությունների մասին։ Եվ այստեղ է, երբեմն մենք մի քիչ միամիտ բան ենք դրսևորում, երբ որ քիչ փորձառություն ենք ունենում, մեզ թվում է, թե մենք մեղքը մի անգամից մի աղոթքով կամ մի օրհնությամբ կարանք հաղթահարել, մի խոստովանությամբ, մի աղոթքով մենք այդ մեղքից կազատվենք, չէ՞։ Հիվանդությունից մենք մի հպումով, մի բժշկումով չենք ազատվում, երկարատև ընթաց կա, առավել ևս մեղքը, հա, երկարատև ընթաց կա, եւ շատ երկար մարդը պիտի պայքարի դրա դեմ բժշկության համար։ Վարսեղ Մեծն էր ասում այդ մասին, մեղքը հարկավոր է ատել, այն դեպքում, եթե մեկը նույնիսկ թեքվի դեպի մեղքը, ապա դա, ապա դրա ցանցերից կարող է արագորեն դուրս գալ, երբ որ ինքը ատում է մեղքը, ով մեղքը չի ատել, Սուրբ Նեղոս Սինայից ու խոսքերն են, էն էլ էսել, ով մեղքը չի ատել, նա եթե նույնիսկ մեղք չի գործում, դ
դասվում է մեղավորների հետ, հա, եթե մեղքի նկատմամբ ինքը հակակրանք չունի, եթե մեղքի նկատմամբ ինքը այ ատելություն ասում, ատելություն չունի, չի ատում մեղքը, նույնիսկ եթե չի էլ մեղանչում, ինքը մեղավորը համարվում, ասում է Սուրբ Նեղոսին այցին, արատն այն ժամանակ կատես եւ կխորես, որ դա մեր գլխի վերևում շողշողացող դիվական սուր է, ասում է Նեղոսին այցին։ Հոգին մեղքին կարող է հակառակվել, բայց առանց Աստծո չի կարող չարի քաղթել կամ արմատախիլ լինել Սուրբ Մակար մեջ։ Այի վերջո մեղքի նկատմամբ հաղթանակը միայն Աստծով կարելի է։ Եթե մարդը կարողանար առանց Աստծո օգնության մեղքը հաղթարել, Քրիստոս երկնքից չեր իջնի երկիր, Աստված չեր գավես։ Այսինքն ձևը ճանապարհը չից կտալ, կասեր էս հաղթարեք մեղքը, բայց մարդու կարողությունից վեր է հաղթել մեղքին, եթե Աստծո շնորը չգործի, եթե Աստված իր օգնությունը չտա մարդուն, մարդ միայն Աստծով կարող է հաղթարել մեղքին։ Ուրեմն ես այն մեջբերումները կամ այն առանձնացված խոսքերը, որ ես ընտրել էի այսօրվա համար, եւ էլի մի բանի մասին խոսեմ, մենք երբեմն մտածում ենք, որ մեղքը միայն այն է, ինչ որ մենք գործում ենք։ Չէ, միայն գործված է չի մեղքը։ Եկեղեցական հայրերն են սովորեցնում, եկեղեցիները ասում, որ մեղքը երեք դրսևորում ունի. գործով, խոսքով, հա, եւ խորհուրդով, մտքով։ Այսինքն մեղքի երեք ուրեմն դրսևորումները. գործելը մեղքը, խոսքով մեղք գործելը եւ մտածելով, հա, մտքի մեջ նեղանչելը։ Այս երեքն էլ դեպի սովորան ընթերցումի մեջ կար, հիշում եք, ասում եմ, եթե մեկին նայեցիր ու քո սրտի մեջ ցանկացար նրա, դու արդեն նրա հետ շնացար։ Քրիստոսի խոսքերն են։ Այսինքն շնացումը միայն մարմնով պիտի չլինի, մտքով էլ դու կարող ես շնանալ արդեն, եթե մտքիդ մեջ մեկին ցանկացար, ասում է Ավետարանը։ Եվ ինչպես ասեցի, ուրեմն շատ մարդիկ, որ իրենց մեղավոր չեն համարում, ես միշտ իրենց հետ խոսելիս ասում եմ, իսկ գիտես եկեղեցին 7 մահացու մեղքերը որոնք է համարում, դե ճիշտ ասում ես, դու մարդ չեմ սպանել, թալան չեմ արել, չեմ գողություն չեմ արել, չեմ շնացել կամ բռնկացել, բայց 7 մահացու մեղքերը հետեւյալն են. նախանձը, պարկությունը, ծուլությունը, ագահությունը, որգրամոլությունը, բղջախողությունը, սրանք ամեն մի լուրջ մարդ գիտի, որ այս բոլորը ինքը ունի ավել կամ պակաս, եւ այս բոլորի միջով ինքը անցնում է։ Եթե մենք այս բոլորի միջով անցնում ենք, ոնց կարող ենք ասենք մենք մեղավոր չենք, եւ եկեղեցին սրանք անվանել է մահացու մեղքեր, ինչի՞, որովհետեւ գրեթե բոլոր մեղքերի դրսևորումներ, եթե մենք իրենց արմատները սրանք ցովա պայմանավորված, կամ հպարտություն կա մեջը, կամ նախանց կա, կամ բարկություն կա, կամ ագահություն, կամ ծուլություն, հա, այդ բուն արմատները մեղքերի սրանք են, դրա համար եկեղեցին սրանց կոչում է 7 մահացու մեղքեր։ Ես ահագին մենախոսեցի, հիմա ուզում եմ, որ մենք միասին խոսենք, դե դուք խոսեք հիմա, ի՞նչ եք մտածում մեղքի մասին։